Անգլերեն 4 դասարան 14 ց Come some love sun Study the words սովորեք բառերը To call զանգել կամ կանչել To bring բերել To sit down նստել To begin սկսել A fork պատարակա A potato, կարտոֆիլ, a plate, ափսե, a spoon, գտալ, a knife, դանակ, meals, սնունդ, ուտելիք. It's 5 o'clock, ժամը 5-ն է. It's time for dinner, ճաշի ժամն է. Mother lays the table and calls us to the dining room. Մայրիկը սեղան է գցում և մեզ կանչում է ճաշասենյակ. There are plates, spoons, knives, and forks on the table. Սեղանի վրա կան ափսեներ, գտալներ, դանակներ և պատարակաղներ. We sit down. Մենք նստում ենք. We are hungry. Մենք սոված ենք. Mother gives us soup. Մայրիկը մեզ ապուր է տալիս. It's very tasty. Այն շատ համեղ է. Then mother brings potatoes and meat. Այնուհետև մայրիկը բերում է կարտոֆիլ և միս. When dinner is over, we go to the sitting room. Երբ ճաշն ավարտված է, մենք գնում ենք հյուրասենյակ. There we have tea. Այնտեղ մենք թե ենք խմում. English people likes to drink tea. Անգլիացիները սիրում են խմել թեյ. They drink tea at breakfast, lunch, dinner and supper. Նրանք թե են խմում նախաճաշին, ընդմիջմանը, ճաշին և ընթրիքին. They like tea with meat. Նրանք սիրում են թեյը կաթով. Mind. A knife. Knives. Հիշեք, պատարակաղ բառը հոգնակիում F-ը փոխարինվում է V-ի և ավելանում է ES. Վարժություն 11. True or false? Ճիշտ է, թե սխալ. It's 5 o'clock. Ժամը 5-ն է. It's time for dinner. Ճաշի ժամն է. It's true. Ճիշտ է. Mother calls us to the sitting room. Մայրիկը մեզ կանչում է նստելու սենյակ կամ հյուրասենյակ. It's false. Սխալ է. There aren't forks and knives on the table. Սեղանի վրա պատարակաղներ և դանակներ չկան. Սխալ է, it's false, we are hungry, մենք սոված ենք, ճիշտ է, it's true. Mother brings potatoes and meat, մայրիկը բերում է կարտոֆիլ և միս. Ճիշտ է, it's true. The soup is tasty, ապուրը համեղ է, ճիշտ է. Mother gives us tea, մայրիկը մեզ թեյ է տալիս. Ճիշտ է, it's true. We have tea in the bedroom. Մենք թե խմում ենք ննջասենյակում. Սխալը, it's false. English people don't drink tea. Անգլիացիները չեն խմում թեյ. Սխալը, it's false. They like to drink tea with milk. Նրանք սիրում են խմել թեյը կաթի հետ. Ճիշտ է, it's true. Վարժություն 12. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները. It's 5 o'clock. Քանի որ բոլոր նախադասությունները տեքստից են, ես չեմ լրացնի, կթողնեմ, որպես ինքներդ աշխատեք, պարզապես կթարգմանեմ. It's 5 o'clock, ժամը 5-ն է. It's time, այսինչ բանը անելու ժամանակն է. Mother lays the table and, մայրիկը սեղանը գցում է և, we are, մենք. Then mother brings, այնուհետև մայրիկը բերում է, when dinner is over, we, Երբ ճաշը ավարտված է մենք, դերվի, այնտեղ մենք, English people like, անգլիացիները սիրում են. Վարժություն 3. Make up sentences of the mixed words. Կազմեք նախադասություններ խառը բառերից. The table mother lays. Mother lays the table. Մայրիկը պատրաստում է սեղանը. We are hungry. Մենք սոված ենք. Mother gives us soup. Մայրիկը մեզ տալիս է սուպ. Mother brings
potatoes and meat. Մայրիկը բերում է կարտոֆիլ եւ միս. We go to the sitting room. Մենք գնում ենք նստելու սենյակ. English people like to drink tea. Անգլիացիները սիրում են խմել թեյ. They drink tea with milk. Նրանք խմում են թեյը կաթի հետ. Բաժություն 14. Answer the questions. Պատասխանեք հարցերին. When do we have dinner? Այս հարցերին նույնպես չեմ պատասխանի, որովհետև բոլոր հարցերը դասից են, կթարգմանեմ միայն. When do we have dinner? Երբ ենք մենք ճաշում? Where do we have dinner? Որտեղ ենք մենք ճաշում? Who lays the table? Ով է սեղանը գցում? What is there on the table? Ինչ կա սեղանի վրա? What does mother give us? Ինչ է տալիս մայրիկը մեզ? What does mother bring then? Ինչ է բերում այնուհետև մայրիկը? Where do we have tea? Որտեղ ենք մենք թեյ խմում? What do English people like to drink? Ինչ է սիրում խմել անգլիացի ժողովուրդը? Բաժություն 15. Choose the right word. Ընտրեք ճիշտ բառերը. It's time for. Ժամանակն է. Breakfast, նախաճաշ, dinner, ճաշ. Դասի մեջ խոսվում է ճաշի մասին. It's time for dinner. Mother calls us to the dining room. Մայրիկը մեզ կանչում է ճաշասենյակ. They are plates and forks on the table. Սեղանի վրա կան ափսեներ եւ պատառաքաղներ. After dinner we go to the sitting room. Ճաշից հետո մենք գնում ենք նստելու սենյակ. There we have tea. Այնտեղ մենք թեյ ունենք. English people like to drink tea. Անգլիացիները սիրում են թեյ խմել։